Եւ ես գիտեմ ինչ հանձնարարականներ ենք տվել եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության քաղաքական դիրքորոշումները եւ հանձնարարականները, այնպես որ կարծում եմ աներկբա է։ Մնացածը մեր իրավապահ մարմինները կհետաքննեն եւ ինչ փաստեր կա, այդ փաստերին կարժանանան գնահատական։ Ինձ համար ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեցել են ազատ կամարտահայտման հնարավորություն, եւ եթե ազատ կամարտահայտումը որևէ ձևով խախտվել է, դա խախտվել է պատերազմի եռագլուխ կուսակցության բաժանած ընտրակաշառքների ձևով, եւ բոլոր ընտրակաշառատուները պետք է երկար տարիներ անցկացնեն բանտում։ Սա դատաիրավական համակարգից իմ պահանջն է, իմ պահանջն է նրանք բոլորը, ովքեր ընտրակաշառք են տվել եւ նրանց մեղքը պիտի ապացուցվի, նրանք հաջորդ ընտրությունների ժամանակ նրանք ազատության մեջ պետքա չլինեն։ Եթե որևէ ընտրակաշառատու հաջորդ ընտրությունների պահին ազատության մեջ լինելու հեռանկար ունի, նշանակում է մենք պրոբլեմ ունենք դատաիրավական համակարգի հետ եւ մենք կգործենք հատուկ քաղաքական մեր միջոցներով, որովհետեւ նախորդող շրջանում այն ինչ որ ընտրակաշառատուների նկատմամբ այն հանդուրժողական վերաբերմունքը որ եղել է, դրա պատասխանատվությունը կրում է այդ թվում դատական համակարգը եւ մենք այդ պատասխանի հետևից գնալու ենք։ Հետընտրական զարգացում չի կարող լինել, որովհետեւ պատերազմի եռագլուխ կուսակցությունը Հայաստանում չունի աջակցություն։ Հայաստանում չունի աջակցություն։ Նրանք մարգինալ ուժեր են եւ առաջիկա հնգամյակում այդ ուժերը պետքա ոչնչացվեն քաղաքականապես։ Դրանք պետքա ոչնչացվեն իրենց երեք լիդերներով։ Ասել եմ, Ռոբերտ Քոչարյանը պետքա բանտում լինի։ Ռոբերտ Քոչարյանը նստելու է, Գագիկ Ծառուկյանը նստելու է, Սամվել Կարապետյանը նստելու է։ Արմատախիլ։ Ես հիմա չեմ ուզում Արաբկիրի բառապաշարը կրկնեմ, բայց ինչ որ ասել եմ, անելու եմ։ Շնորհակալություն, հաջորդ